Ըստ էության կարող ենք ասել, որ կորոնավիրուսի երկրորդ ալիքի այդ գործ ունենք եւ այդ բազմակողմանի այդ թվում մասնագիտական քննարկումների եզրակացությունը միանշանակ է, որ պարետատան սահմանած կանոնները համարժեք են իրավիճակին եւ իրենք բովանդակային առումով էֆեկտիվ են եւ խնդիրը էստեղ մնում է այդ կանոնների պահպանումը։ Ցավոք մենք խնդիր ունենք կանոնների պահպանման որակի հետ։ Գիտեք, որ պարետատունը կանոնները սահմանել տնտեսական գործունեության ամենատարբեր ոլորտների վերաբերյալ եւ ընդհանրապես հանրային կյանքի ամենատարբեր ոլորտների վերաբերյալ, բայց այդ ոլորտներից կա, բոլոր կանոններից կա մի կանոն, որը համընդհանուր է, եւ դա հետեւյալն է. Առաջինը ձեռքերի պարբերաբար ախտահանումը, դիմակի կրումը հնարավորինս լայնորեն ամենուր, որտեղ դա հնարավոր է, եւ երրորդը սոցիալական հեռավորության պահպանումը։ Մենք վստահ ենք, եւ սա մի քանի օրվա քննարկումների արդյունք է, որ այս կանոնների պահպանման դեպքում մեր համաճարակային իրավիճակը ոչ միայն կբարելավի, այլև կձգտի զրոյի։ Չենք զլանա նաև վարչական հարկադրանքի միջոցներ կիրառել, որպեսզի այդ գործողությունները, մասնավորապես դիմակի կրման հետ կապված եւ դրա այդ հարակից միջոցառումները դառնան որոշակի նաև վարչական լծակների գործադրմամբ կիրառեն։ Մինչև այժմ գործադրված վարչական լծակները ավելի կխստացվեն, կիրականացվեն, այսօր արդեն սկսվել են ռեյդեր հանրապետության ամենատարբեր հատվածներում, սկսած ֆիզիկական անձանցից ավարտած իրավաբանական անձանցով, տնտեսվարողներով կանոնների պահպանման վերաբերյալ խստացված ստուգումներ կիրականացնեն միջմարզային ճանապարհներին, ընդհանուր միջև անցակետեր կսահմանվեն, որպեսզի ստուգվի արդյոք սահմանված կանոնի համաձայն ավտոմեքենաներում գտնվող բոլոր քաղաքացիները կրում են դիմակ, թե ոչ, ունեն դիմակ, թե ոչ։ Էլի եմ ասում, մեր հիմնական անելիքը այս հարցում մենք համարում ենք մեր սիրելի քաղաքացիների հետ երկխոսությունը եւ նրանց կոչանելը, որ այնուամենայնիվ մեզնից կախվածը անենք, իսկ դա առանձնապես դժվար չէ։ Ցավոք սրտի մենք նաեւ հենց այսօր պարետատան նիստին քննարկեցինք եւ չբացառեցինք որոշակի սցենարի դեպքում կրկին կարանտինային ռեժիմի սահմանում։ Մենք նաեւ քննարկել ենք տեստավորման մեր տեստավորման քաղաքականության որոշակի փոփոխություններ եւ մասնավոր տեստավորող լաբորատորիաների ներգրավման հարցը եւ որոշ ժամանակ անց կարծում եմ տեստավորման այս շարունակական ավելացման process-ը էլ ավելի մեծ ծավալների կհասնի։ Եթե մենք հավաքական ջանքերով բոլորով մեր կողմից կանոնները ճիշտ սահմանելով եւ մեր քաղաքացիների կողմից այդ կանոնները ճիշտ պահպանելով առաջ գնանք, մենք ունենք բոլոր շանսերը վարակը պահել կառավարելի եւ նաեւ մարման վիճակում։ Այդ առումով մենք կոչ ենք անում նաեւ չտրվել տարբեր կեղծ լուրերի, որոնք օրինակ կասկածի տակ են դնում դիմակների էֆեկտիվությունը կամ ձեռքերի հաճախ լվանալը։ Եթե որ քաղաքացու համաճարակային վարկագծի փոփոխություն տեղի ունենա, մենք կունենանք համաճարակի հաղթահարում։ Մեր կառավարության ծագումնաբանությունը թույլ չի տալիս ամենադաժան դիկտատորական մեթոդներ կիրառել, որովհետև մենք ամբողջությունն ունենք մեր քաղաքացիների։ Այն կանոնը, որ ձեզ համար ենք սահմանել, սիրելի քաղաքացիներ, այդ կանոնները մենք խստորեն պահպանում ենք եւ նույնը ակնկալում ենք ձեզանից։